Մեր հանրապետության հիմնադիր հայրերը անասելի, աներևակայելի, դժվարին, կորուսյալ պայմաններում իրենց մեջ կամք գտան, ուժ գտան ստեղծելու առաջին հանրապետությունը։ Առաջին հանրապետությունը ստեղծվել է գենոցիդից, ցեղասպանությունից հետո, համաճարակի, սովի պայմաններում, աներևակայելի, որևէ արտաքին ուժ չի եղել, որ մեզ օգնի, և կանգնած ենք եղել թուրքական բանակի առջև, մյուս կողմից Ադրբեջանն է եղել, բայց սա մեր պատմության ամենափայլուն էջն է, ամենահերոսական էջն է, որ ցույց է տալիս, որ երբ որ ժողովուրդ ինքնակազմակերպվում է, և որ ժողովրդին կազմակերպողը կա, երբ որ ժողովրդին առաջնորդողները կան, մենք կարող ենք գործել աներևակայելի մեծ հաղթանակներ։ Կարծես թե պատմությունը կրկնվում է, մենք գտնվում ենք բավական, պետք է ասեմ, վճռորոշ, բախտորոշ շրջան ենք ապրում, շատ վտանգավոր մեր հանրապետության համար, մեր պետականության համար, բայց ես հուսով եմ, որ պարտությունների այս շղթան պարտություններ, որոնք չպետք է լինեին այսպես, պետք է ընդհատվի, կարծես այս շարժումը, սրբազան շարժումը մեզ ցույց տվեց, որ մեր ժողովուրդը համաձայն չէ այս իրավիճակի հետ, մեր ժողովուրդը համաձայն չէ միակողմանի շարունակական զիջումների, որի վերջը չի երևում։ Մենք պետք է այս մեր սրբազան պայքարը պետք է կարողանանք հասցնել իր տրամաբանական ավարտին, հաղթանակին, և դրանից հետո էլ ավելի շատ ու մեծ երկարատև ճանապարհ ու դժվարություններ ունենք անցնելու, դա մենք մեզ հաշիվ ենք տալիս, պետք է կարողանանք կերտել այնպիսի Հայաստան, և մեր պայքարը պետք է հարատև լինի։ Եթե որևէ մեկը պիտի մտածի սա անենք և հետո պիտի հանգիստ ապրենք, հանգիստ ապրել չի լինելու, որովհետև պայքարի մեջ միայն պետք է հանգստությունը փնտրես ուժեղանալու պարագայում։ Ուժ կորով եմ ցանկանում մեր ժողովրդին, պետք է միանալ այս շարժմանը, պետք է ամեն ինչ անել, որպեսզի մենք հաջողենք, մեր ժողովուրդը պիտի հաջողի, ճշմարտությունը պիտի հաջողի։ Պայքար նշանակում է չարչարանք, տանջանք, ինքնազոհաբերում, դժվարություններ, ինչ-որ մի բան պետք է դու քեզանից տաս, ներդնես, զուտ զբոսանքի դուրս գալով այս չարաբաստիկ իշխանություններին անհնար է հեռացնել, պետք է պայքարել, պետք է ջանք դնել, պետք է սեփական ամեն ինչ անձնականը դնել և դառնասա անանձնական պայքար։ Որքան պայքարը թափ է առնում, տեսնենք, որ ոստիկանության գործողությունները ավելի կոպիտ դառնում, դաժան ձևով, ծեծի ենթարկելով, քարշտալով բերմանային ենթարկում քաղաքացիներին, անազատության ակցիա իրականացնող քաղաքացիներին, որոնք ընդհանրապես ճանապարհ են փակել։ Երեք էլ ականատես եղանք, որ ոստիկանները, տասնյակ ոստիկաններ, մեկ անձի դեմ, ընդ որում ազգային ժողովի պատգամավորի դեմ, հայրենիքներ և բիրտ ուժի կիրառում, և ձեր գնահատականը սրան ինչի ցուցիչ է սա։ Նախ պիտի ասեմ, որ սա անսպասելի չէր, մենք սպասում ենք դրան, և սպասում ենք էլ ավելի կոշտ միջոցների կիրառման, որովհետև եթե մենք պայքարում ենք հայրենիքի համար, հայրենիքի պայքարը պահանջում է բարձր գիտակցություն և ինքնազոհաբերություն, իրենց համար այս պայքարը լինելու և չլինելու իրանք այդպես են պատկերացնում, և իրենց համար սա նյութի պայքար է, նյութի
դրա համար իրենք բնազդով են, նյութի համար բնազդով են պայքարում, իսկ բնազդով պայքարողները ուղեղ չունեն, կեղև չկա այնտեղ։ Այսինքն սա մեր համար անսպասելի չի, եւ գնահատականը ինչ պիտի լինի, իրենցից գնահատական պետք է տան այն ուժերը, որ 18 թվականին, որ ոստիկանության կողմից որևէ բան նույնիսկ չկիրառած, բոլոր դեսպանատները կոչ էին անում զերծ մնալ բռնություններից, դեռևս չկիրառած։ Հիմա իրենք լռում են։ Մեր ժողովուրդը պետք է մի բան հասկանա, եթե քո իշխանությունները, այսօրվա իշխանությունները առաջնորդվում են թշնամիների կարգախոսներով, ուրեմն մեր այս պայքարը ճիշտ ճանապարհի վրա է։